Վարդաշանթի եթերը շարունակում է հորիզոնը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ 3 ժամը 22:59 Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զենքերից կրակ են բացել կախախնի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ, կիրառելով նաև ականանետ։ Ավելի վաղ պաշտպանական գերատեսչությունը նաև հայտնել էր, որ 3 ժամը 18:39 Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կախախնի ուղությամբ կրակ են բացել Հայաստանի զինված ուժերի զինծառայողներին տեղափոխող մեքենայի վրա։ Հայկական կողմից տուժածներ չկան։ Ադրբեջանը հրադադարի ռեժիմը խախտել է նաև Արցախում։ Արցախի պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ այսօր Ադրբեջանի զինված ուժերը շփման գծի հարավարևմտյան ուղությամբ խախտել է հրադադարը, կիրառելով հրաձգային զենք և ականանետ։ Ժամը 12:20-ի սահմաններում ադրբեջանական կողմը 60 մմ տրամաչափի ականանետից 3 ական է արձակել պաշտպանության բանակի դիրքերից մեկի ուղությամբ։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Հրադադարի խախտման մասին հաղորդվել է Ռուսաստանի Խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Օրերս Փարիզի քաղաքային խորհուրդը միաձայն ընդունել է Արցախի ժողովրդին եւ Հայաստանի Հանրապետությունում ապաստանած արցախցիներին հրատապ օգնության տրամադրման վերաբերյալ բանաձև։ Այս մասին հայտնում են Ֆրանսիայում Հայաստանի Հանրապետության դեսպանությունից։ Բանաձևում ընդգծվում է 2022 թվականի դեկտեմբերի 12-ից ի վեր Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Արցախի 120,000 բնակիչների մնացյալ աշխարից կտրված լինելու հանգամանքը։ Հղում է արվում 2020 թվականի նոյեմբերի 27-ին Արցախի Հանրապետության ճանաչման վերաբերյալ Փարիզի քաղաքային խորհրդի կողմից Ֆրանսիայի կառավարությանն ուղված կոչ բանաձևի ընդունմանը, Ֆրանսիայի տարբեր վարչատարածքային միավորների կողմից Արցախի բնակչությանը ցուցաբերված օգնությանը, Փարիզի քաղաքապետանի կողմից հայ ժողովրդին ուղված աջակցության եւ համերաշխ ցամ բազմաթիվ կոչերին Երևան քաղաքի ֆրանկոֆոն քաղաքապետերի միջազգային միությանն անդամակցությանը եւ կարեւորվում է Փարիզ քաղաքի կողմից Արցախահայությանը հերթական անգամ աջակցության տրամադրումը։ Քաղաքային խորհուրդը նշված բանաձևով նաև Փարիզի քաղաքապետին լիազորություն է տալիս կոչ անելու Ֆրանսիայի այլ վարչատարածքային միավորներին եւ ֆրանկոֆոն քաղաքապետերի միջազգային միությանն անդամոտարերկրյա քաղաքներին միանալու հրատապ աջակցության այդ նախաձեռնությանը, որի նպատակն է Հայաստանի Հանրապետությունում ապաստանած արցախցիներին աջակցելը եւ Արցախի բնակչությանը մարդասիրական ավտոշարասյան միջոցով սնունդ հասցնելը։ Հունիսի 1-ին Քիշնևում կայացած հնգակողմ հանդիպումից հետո վարչապետը խոսել էր 1975 թվականի քարտեզների թեմայից։ Ինչու հենց 1975 թվականի քարտեզների մասին եւ արդյոք դրանք տարբերվում են խորհրդային այդ շրջանի մյուս քարտեզներից։ Հորիզոնը թեմայի շուրջ զրուցել է քարտեզագետ Ռուբեն Գալչյանի հետ։ Զրույցի ընթացքում անդրադարձ է եղել անկլավների թեմային, նաեւ այն հարցին, թե խորհրդային միության ձևավորման օրվանից մինչեւ փլուզումը երբ, որ թվականներին, ինչպես ու ինչ հանգամանքներում է փոխվել Հայաստանի քարտեզը ու ստայդեմ Հայաստանի տարածքը։ Դիտեք մի հատված զրույցից, իսկ ամբողջականը կներկայացնենք Հորիզոնի ժամը 22-ի թողարկմանը։ Որ թվականից Հայաստանը դարձավ 29,800 քառակուսի կիլոմետր։ Ես կարծեմ աստիճանաբար ինչպես։ Այդ թվականից, որ Քուրդիստանի համար հայացները տրվեցին Ադրբեջանին, կանաչում նշվածների եւ Արցախյանը, արդեն այդ ժամանակվանից Հայաստանը դարձել 29,800-ի մոտ այդքան քառակուսի կիլոմետր։ Այդ տարածքը շատ ցնցին փոփոխություններով, մանր-մունր փոփոխություններով շարունակեց մինչև 1990-ական թվականները։ Փոփոխությունները ընկան քիչ էին, որով քարտեզների վրա չլնույս չեք էլ տեսնում դրանք, միատ դաշտեր, երկու հարևան գյուղացիները, գյուղապետերը նստում էին մեկը մյուսին, մի բաներ փոխանակում, որոնք ապօրինի էին իրականության մեջ, չեն կարող այդ գործն արել։ Ներքին համաձայնությամբ ինչ-որ գործեր արել են, որը օրենքին հակառակ է, կադաստրային արձանագրում չունի եւ այլն։ Բայց դրանից հետո եթե հաշվենք, սրան 29,800 ստեղ է եղել։ Եվ 29 թվականից հետո մինչև 1936 թվականը համարյա դեր տարածքը, հետո 3 հատ անկլավները տրվեցին Ադրբեջանին, որոնք իրար վրա 45 քառակուսի կիլոմետր են, մեծ թիվ չեն կազմում 29,800-ի մեջ։ Եվ Արցախյանն էլ հետո տրվեց, այս որ ամբողջ տարածքը հայկական էր, Արցախյանը վերցվեց Ադրբեջանը եւ գյուղը տվեց Հայաստանին որպես անկլավ։ Նա էլ շուրջ 44 քառակուսի կիլոմետր։ Այսինքն մեր մեկ հայկական անկլավը, որ Ադրբեջանի տարածքում է, մոտավորապես իր չափով հավասար է 3 ադրբեջանական անկլավների, որոնք մեր տարածքում են։ Այո, ճիշտ է։ 44 եւ 45։ Մոտավորապես նույնն է։ Գալով քարտեզների 71 թվականի, 75 թվականի, երբ քարտեզները պատրաստվեցին, վերջնականացվեցին 1969-70 թվականներին, այս
մարակրկիտ քարտեզները վավերացվեցին, ստորագրվեցին Ադրբեջանի և Հայաստանի Հանրապետության կողմի ներկայացուցիչների կողմից։ Անկլավներն այդ քարտեզները միշտ դրված էին արդեն Ադրբեջանին, անլճերներին դրված էին, և նույն քարտեզները, ավելի մանրամասն զինվորական քարտեզները հրատարակվեցին 70-ականներից մինչև 1980-ական թվականների վերջերը, և վարչապետ երբ 75 թվական, այսինքն 70 թվականներից սկսած այդ քարտեզների շարքն է, որը ընդունվել են որպես թե Ադրբեջանի, թե Հայաստանի անկախանալու քարտեզը։ Այսինքն 30-ականներից, նո մոտավորապես 30-ականներից սկսած մինչև խորհրդային միության փլուզումը, ստեղության մեծ փոփոխություններ։ Կասեի 40-ը, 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 40-ը,
տարածքը, ամբողջ խորթային Հայաստանն է, 1985 թվականի քարտեզը սա, իսկ այս կապույտով նշվածները, այն տարածքներն են, որ 28-ից մինչև 40 թվականները աստիճանաբար տրվել են Ադրբեջանին այդ տարբեր պատրվակներով Կարմիր Քուրդստան եւ այլն։ Այդ պատրերը տրված են, այնպես որ վերջնական քարտեզների մեջ այս կապույտները Հայաստանի տարածքի մեջ չեն նշվում։ Այսինքն, եթե սահմանագծման սահմանազատման գործընթացը մեզ համար շահեկան լինի, պետք է հիմք վերցնեն, հա, 1920-ական թվականների քարտեզները, բայց հաշվի առնելով քաղաքական վերջին զարգացումները, դա կարծես թե ամենաքիչ հավանական տարբերակներից մեկն է, եւ արդեն խոսվում է 70-ական թվականների քարտեզների մասին։ Այո, խոսվում է 70-ական թվականների քարտեզների մասին, բայց մեկտեղից կարելի է գործը սկսել։ Սկսենք այն րանով, որ ունեինք 70-ական թվականի քարտեզներով, քանի որ երկկողմ վավերացվել են դրանք եւ այսպես անկախանալու քարտեզներ։ Բայց եկեք պետք է վերադառնանք տեսել այդ մյուս տարածքները, որ հարցը Հայաստանին էին, իրավաբանական տեսակետից, միջազգային իրավունքի տեսակետից ճիշտ ձևով են տրվել Ադրբեջանին, թե չեն տրվել, որ հաճախ ճիշտ ձևով չեն տրվել, հենց այսպես կարգադրություն է եղել, ես հողը տալիս ենք Ադրբեջանին։ Պարոն Գալչյան, ադրբեջանական 3 անկլավներ 29800-ի հատ հաշվարկի մեջ չեն մտնում, չէ՞, ճիշտ եմ հասկանում։ Այսինքն 29800 հանած այդ 40 դրանք հանած են, արդեն 45-40 կիլոմետր։ Համաշխարհային ինչպիսի պրակտիկա կա, առհասարակ այդպիսի բաներ տեղի ունեցել են, ինչ որ տարածքային խնդիրների դեպքում, երբ անկլավները հանձնվել են, ինչի դիմաց, հասկանալի, օրինակ ես չեմ պատկերացնում Տիգրանաշեն, քանի որ բավականին խորն է դեպի Նախիջևանի սահմանին ավելի մոտիկ է, պրակտիկորեն ինչպես եք պատկերացնում, եթե անկլավների հանկարծ փոխանակման խնդիր դրվի։ Այսինքն անկլավների փոխանակման, որ Ադրբեջանը կար տեր կանգնի իր անկլավներին Հայաստանի տարածքում, դա ասում, թե փոխանակումը Իմ խնդրի լուծումը առասարակ թե փոխանակում, թե գիտեք ինչ է, խնդրի լուծումը ամենահեշտ ճանապարհը թե Ադրբեջանի համար, թե մեզ համար, նա է, որ այն անկլավները, որ մեր հողերի մեջ են, որ 45 քառակուսի կիլոմետր են, լինեն Հայաստանի տարածք, այն անկլավը, որ Ադրբեջանի հողի մեջ է, որ Արծվաշենն է 44 քառակուսի կիլոմետր, լինի Ադրբեջանի տարածք։ Դա մենք համաձայնենք, որ փոխում ենք, փոխանակում ենք ամեն որ երկրի մեջ, որ անկլավը կա, նրան կպատկանի։ Դա խնդիրների մեծ մասը կլուծի։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը զինվորական դատախազ Գրիգոր Հելիզբարյանի հետ աշխատանքային այց է կատարել Սևանի կայազորի զինվորական դատախազություն։ Աշխատանքային խորհրդակցության ընթացքում կայազորի դատախազության դատախազները զեկուցել են տևական ժամանակ քննվող և առավել բարդություն ներկայացնող քրեական վարույթները։ Քննարկման արդյունքում գլխավոր դատախազի կողմից տրվել են հանձնարարություններ արդյունավետ քննություն կատարելու ուղղությամբ։ Այնուհետև գլխավոր դատախազն այցելել է Պաշտպանության նախարարության երկրորդ բանակային կորպուս, որտեղ քննարկումներ են ունեցել բանակային կորպուսի հրամանատար
հրամանատարի եւ անձնակազմի հետ։ Վարդապետյանն այցի ընթացքում հանդիպումներ է ունեցել նաեւ Գեղարքունիքի մարզի Վերին Շորժա գյուղի հատվածում մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմի հետ եւ ծանոթացել շփման գոտում տիրող իրավիճակին։ Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարարն Իրանին մեղադրել է Ռուսաստանին զենք եւ զինամթերք մատակարարելու համար, որը իբր օգտագործվել է Ուկրաինայում հատուկ ռազմական գործողության ժամանակ։ Ջեյմս Քլևերլինի խոսքով դրա դիմաց Մոսկվան Թեհրանին փոխանցում է բարդ ռազմական տեխնոլոգիաներ, տրամադրում ֆինանսական աջակցություն, ինչը Թեհրանը կարող է օգտագործել մերձավոր արևելքում Բրիտանիայի գործընկերներին սպառնալու եւ բողոքի ցույցերը ճնշելու համար։ Պաշտոնական Մոսկվան եւ Թեհրանը բազմիցս հերքել են այն պնդումները, որ Իրանը Ռուսաստանին անօթաչու սարքեր եւ այլ զենքեր է մատակարարել Կարարում Ուկրաինայում դրանք կիրառելու համար։ Երևանի փոխքաղաքապետի Գրանավինյանը Facebook-յան գրառմամբ տեղեկացրել է, որ քաղաքապետարանում ամփոփել են անցած Խաչատրյանական օրերը։ Խաչատրյանի բալետային հանճարեղ ստեղծագործությունները զարդարեցին անցնող երեք երեկոները եւ հնարավորություն տվեցին բոլորին վայելել մեծանուն կոմպոզիտորի արվեստը, որ սքանչելի կերպով ներկայացվեց Ալեքսանդր Սպենդերյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի կողմից մաեստրո Կարեն Դուրգարյանի գլխավորությամբ։ Մեծ ոգևորություն էր տեսնել մարդկանց նման մեծ բազմություն միջոցառման ընթացքում։ Երևանի քաղաքապետարանի կողմից նման օրինակ միջոցառումներ կկազմակերպեն շարունակաբար, նպաստելով մեր մշակույթի և արվեստի հասարակական ճանաչման զարգացմանը, գրել է փոխքաղաքապետը։ Այսքանը, դուք շարունակեք հետևել Շանթի եթերներին, իսկ մենք կհանդիպենք ժամը 18-ին առայժմ։ Չնայած մի շարք մարտահրավերներին, Հայկոնոմ բանկը 2022 թվականը ևս ամփոփեց հիմնական ցուցանիշների զգալի աճով։ Նախորդ տարվա համեմատ բանկի շահույթն աճել է շուրջ 2.4 տասնորդական անգամ, կազմելով ավելի քան 7 միլիարդ դրամ։ 2022 թվականի բանկի ռազմավարական զարգացումը պլանավորելիս մեր առջև դրել էինք հստակ նպատակ՝ ամրապնդել բանկի դիրքերը շուկայում։ Ինչի հաջող իրագործման մասին է փաստում բանկի գործունեությունը բնութագրող հիմնական ցուցանիշների զգալի աճը։ Հայկոնոմ բանկը շարունակում է համակարգում առանձնանալ վարկային պորտֆելի բարձր որակով։ Խնդրահարույց վարկերը 2022 թվականի տարեվերջին կազմել են պորտֆելի ընդամենը 1.5%-ը։ 2022 թվականին տեղաբաշխվել են ավելի քան 2 միլիարդ ՀՀ դրամ և 9.5 միլիոն ԱՄՆ դոլար ծավալով պարտատոմսեր։ Բանկի կապիտալը համալրելու նպատակով իրականացվել է 1 միլիարդ դրամ ծավալով բաժնետոմսերի տեղաբաշխում, փոքր բաժնետերերի քանակը հասցնելով մոտ 6300-ի։ Բանկը ունի տպավորիչ արդյունքներ ակտիվների աճ, ինչպես նաև պորտֆելի բավականին գոհացնող որակ, ինչը շատ ոգևորիչ է։ Կարևորելով տեխնոլոգիական զարգացումը, հաշվետու տարում ներդրվել է Apple Pay-ը, Google Pay-ը, ինչպես նաև սեփական iAPP Pay անապուն վճարման եղանակը, իսկ iAPP Mobile հավելվածը եւ iAPP Online համակարգը համալրվել են արդիլուծումներով։ Հայկոնոմ բանկը շարունակել է սերտ համագործակցությունը միջազգային գործընկերների հետ, ներգրավելով ավելի քան 70 միլիոն ԱՄՆ դոլարին համարժեք վարկային ռեսուրս, որն ուղվել է բանկի համար ռազմավարական առաջնահերթ ուղղություն հանդիսացող միկրո, փոքր եւ միջին ձեռնարկությունների զարգացմանը։ Տարեկան ժողովում հաստատվեց նաև խորհրդի նոր կազմը։ Ժողովից հետո կայացած խորհրդի նիստում նախագահ ընտրվեց Սարիբեկ Սուքիասյանը, տեղակալ Արամ Խաչատրյանը, քարտուղար Լուիզա Պետրոսյանը։ Առավելագույնս առաջնորդվելով բանկի հետագա զարգացման և բաժնետերերի շահերով, բաժնետերերի ժողովը որոշեց 2022 թվականի արդյունքներով բանկի բաժնետերերին վճարել շահաբաժիններ։ Վստահեցնում եմ, որ շարունակելու ենք անշեղորեն իրականացնել բանկի ռազմավարական ծրագիրը, ապահովելով կայուն զարգացումն ու առաջընթացը։ Տարեկան ժողովի ավարտին խորհրդի նախագահ Սարիբեկ Սուքիասյանը նշեց, որ կորպորատիվ սոցիալական պատասխանատվության շրջանակում բանկը 100 միլիոն դրամ կհատկացնի Հրազդանի թիվ 14 հիմնական դպրոցի հիմնանորոգման աշխատանքների համար։ Հավատարիմ, իրիսկ Հայկոնոմ բանկ, երբ մեր շահերը համընկնում են կարգախոսին։ Ժանթերուստան կերություն, Հորիզոն։